ես Արտյոմն եւ ընկերներ, այսօր ես դառնալու եմ իրական շպիոն։ Կասես, ում ես դու հետևելու, ում ես ինչ-որ բան անելու։ Вообще, այսօր ընկերներ ջան, ոչ թե ես ինքս եմ գնալու հետևելու, այլ հատուկ թռչող սարքով։ Իսկ ում եմ հետևելու։ Ոչ մարդու, ոչ ընկերներից մեկին, մարդու չեմ հետևելու, ընկերներ։ Ես այսօր հետևելու եմ Լաբուբուն։ Այո, ընկերներ, լսել եմ, որ Լաբուբուն արդեն գտնվում է մոտակա անտառներում։ Այդ մեծ անտառը հնարավոր է, որ ինքը այս բան լինի։ Եվ այսօր մենք պետք է դրանով գնանք ու պարզենք այդ Լաբուբուն ստեղ է, թե չէ, ընկերներ։ Դե ինչ, դու լայքը դրի եւ բաժանորդացիր իր ալիքին, իսկ ես անցնեմ վիդեոյին։ Ընկերներ, ունեմ շատ լավ լուր, մեր դրոնը արդեն թռավ եւ ինչպես տեսնում եք, այս հեռախոսով մենք կնայենք, թե մեր դրոնը ուր է գնում, մի րոպե սա կառավարեմ։ Այ հեն անտառը, ես դե շատ լավ կնայեմ, քշենք խորքերը։ Ծառին որ չխփենք, մենակ լավ կլինի։ Լավ, հեսա մի քիչ բարձրացնեմ էլ։ Всё, ընկերներ, ինքը արդեն հասել է անտառ ու մենք հիմա կնայենք, թե ընկերներ ինչա կատարում։ Օ, ուրեմն ընկերներ ջան, այստեղ ինչ-որ անտառ է, շատ սիրուն անտառ է։ Օ, կանգառ է։ Արա Լաբուբուն է, այս Լաբուբուն է։ Շուտ Լաբուբուն եկավ։ Երա։ Լաբուբուները փաստորեն իրական կա։ Ես մտածում եմ, եսի բան։ Ինչ անում, կայնած ավտոբուսին է սպասում, ժողովուրդ։ Օ, շուտ ավտոբուս է։ Լաբուբուների ավտոբուս, Լաբուբու բուս վերին էլ գրած է։ Լաբուբուն նստեց ավտոբուսի մեջ։ Գնա Լաբուբուն, կա ուրեմն Լաբուբուների ավտոբուս։ Ես չեմ ասում Լաբուբուների ավտոբուս, եթե դու էլ չէիր հավատում մինչև հիմա, բաժանորդագրվիր ալիքին և դիր լայք։ Ինչ-որտեղ գնում են ընկերներ, սրանք ինչ-որտեղ գնում են, սրանք շոտանամուտից։ Բայց շատ սիրուն ավտոբուս է, դիզայնը լավ է, Լաբուբու բուս։ Գնացին մի դարոժնի տեղ։ Ունեց ավտոբուսը, խիկանեց։ Օրա էլի ավտոբուս եկավ, ոնց որ ժող, հեն անդե մի հատ մեքենա էլի գալի։ Կայնացրեցին, մեջն էլ մարդ է։ Մեջը մարդ է, ընկերներ։ Գնաց ռազովին։ Ինչ անում։ Ընկերներ, ինչ անում։ Արա ինչ են անում խերին։ Արա, ժողովուրդ, բան դարձրեցին։ Էլի Լաբուբու դարձրեցին։ Երկու հատ մեջը մարդ կար, դարձրեցին Լաբուբու։ Այ պարում են, ուրախանում են, սուիցիդ։ Բայց ես չգիտեմ, ժողովուրդ ջան, ստե ինչ ա կատարվում։ Բայց չէ, ավտոբուսը իմ դուրս եկավ։ Ու ավտոբուսի շոֆերն էլ էր Լաբուբու, ես լիշտա։ Օ, էս ինչ վախենալու է դրա դեմքը։ Օ, Ռոզվիի դեմքը վախենալու է, ժողովուրդ։ Գնացին։ Գնացին էս։ Օր նայեք ինչ եղավ։ Յախ, արա, այս ինչ ա։ Այս կարիճները լավն են, բայց շագանակագույն Լաբուբուները սիրուն են, ոնց որ պուպուշ են, սենց ասած, բայց էդի նայեք ինչ են սարքում, ֆրեշ են սարքում, ինչ որ ինչ են անում։ Արա ինչ ա լցնում մեջը։ Երևի էս կարա այն թուրմը լինի, որով իրանք մարդկանց բան են անում, ընկերներ։ Կծում են ու բան անում։ Ընկերներ, պիկնիկ են անում, նայեք, Լաբուբուները պիկնիկ են անում։ Վայ, ես սրանց։ Բայց ես էս վարդագույն Լաբուբուին դավերա չեմ անում։ Նայեք, վարդագույն Լաբուբուն ինչ անում արա։ Ինչ է կանեց, հա, սոկ ա։ Արա, ինչ անում, ընկերներ։ Ուրախանում ա, լցրեց աղին։ Նայեք, հա, երևի իրեն էլ ա լցրել, վտանգավոր բան չկա։ Խմում են։ Իրանը թափեց։ Իրանը թափեց վարդագույնը։ Վայ, արա, այդ կռիս այդ վարդագույնը։ Օրա, ընկերներ, շագանակագույն Լաբուբուները սկսում են ընկնել։ Օրա, ընկան։ Մեռան։ Մեռան։ Նայեք, ընկերներ, թուրմը խմեցին այդ բանը, հեղուկը, ու մեռան։ Ինչ ա կատարվում։ Նայեք, ուրախանում ա այս եզն էլ։ Վայքը։ Բայց չիրքին ա դեմքը։ Արա, տես բան ով կանի։ Օրա, օրա, դրոնս, դրոնս տեսավ։ Վայ, արա, ժողովուրդ, դրոնս։ Արա, դրոնս։ Բայց դրոնը հեչ, ընկերներ, դուք տեսաք, թե ինչ կատարվեց, ընկերներ։ Նախ ինքը ոնց դրոնին հեռվից նայեց, սենց մատով ցույց տվեց ու դրոնը սիգնալը կորցրեց։ Բայց մի լավ բան կա, իմ դրոնը, ընկերներ ջան, երբ որ կորցնում է սիգնալ, ինքը իրան հետ է գալի, դրա համար ես մտածելու բան չունեմ, ինքը կգա источник-ին, որ սենց էլի շատ վիդեոներ դուրս գան, բա բաժանորդագրվիր ալիքին։ Ինձ էլ շատ հետաքրքիր է, Ջորջ ջան, կապակա։